Parți amar mecă cănerec. Masna Gitacan, Cărțuțean, Evo Suțman Masin, Inșpes Naev, Chiț, Orencnerii, Patetum, Dărațum Ner, Catarelu Masin, Orencnerii Nahagățerin, Havanuțum, Talu Masin, Harța Zecuțoh, Cărțuțean, Ghiduțean, Mășaguitev, Sportin Nahara, Jana Andreasian, Amețectichin Andreasian. Շնորհակալություն։ Մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով մենք ներկայացնում ենք մասնագիտական կրթության և ուսուցման նոր օրենքը, ինչպես նաև մի շարք այլ փոփոխություններում անհրաժեշտ փոփոխություններն ու լրացումները, որոնք բխում են կառավարության ծրագրից և կրթության զարգացման պետական ծրագրից, որի կարևոր բաղադրիչ է մասնագիտական կրթության և ուսուցման համակարգի զարգացումը և միջազգային չափանիշներին ու ստանդարտներին դրա համապատասխանեցումը։ Տարբեր հետազոտություններ ցույց են տալիս, որ մեր քոլեջների և ուսումնարանների շրջանավարտների միայն 41%-ն է գտնում, որ տեսական գիտելիքները իրենց աշխատանքի պահանջներին համապատասխանում են, և 43%-ն է, որ գտնում է, որ գործնական հմտությունները համապատասխանում են իրենց հետագա աշխատանքի պահանջներին։ Մինչդեռ մենք կրթության զարգացման պետական ծրագրով սահմանել ենք թիրախ, որ շրջանավարտների առնվազն 90%-ը իրենց մասնագիտությամբ զբաղվածություն ապահովի։ Պետք է նշել նաև, որ հետազոտական տվյալներով, օրինակ գործատուների շրջանում անցկացված հարցման արդյունքներով, գործատուների 78%-ը գտնում է, որ շրջանավարտներին աշխատանքի ընդունելիս առնչվում է նրա գործնական կարողությունների պակասի հետ։ Եվ արդյունքում մենք ունենք իրավիճակ, երբ որ մեր երիտասարդ կադրերը իրենց աշխատանքի համար կամ գերկրթված են, կամ թերկրթված։ Մկու ոլորտում մեր երկրում գործում են ավելի քան 100 պետական ուսումնական հաստատություններ, արհեստագործական ծրագրերով շուրջ 6800 սովորողներ ունենք, միջին մասնագիտական կրթական ծրագրերով շուրջ 28400, սակայն այս համախառն ընդգրկվածության ցուցանիշները բավական փոքր են, 13.9% քոլեջային կրթության և 62% արհեստագործական ծրագրերով, այն պայմաններում, երբ որ իրական աշխատաշուկայի 70%-ը և ավելին արհեստագործական և միջին մասնագիտական կրթությամբ մասնագետների պակաս ունի։ Եվ աշխատաշուկայի վերլուծությունները ցույց են տալիս, որ արհեստագործական կրթություն պահանջող շատ աշխատանքներում զբաղված են բարձրագույն կրթությամբ անձինք։ Այս օրենսդրական փոփոխությունների նպատակը իրավիճակը էականորեն և շեշտակի փոխելն է և ստանալն է կրթության մի համակարգ, որում աշխատաշուկայի և տնտեսության կարիքներին բավարարող արդիական ու որակյալ կրթություն կկազմակերպվի, կբարելավի կապը գործատուների և կրթության միջև, կբարձրանա նաև շրջանավարտների զբաղվածությունը, ինչպես է դա նախատեսվում անել։ Փաթեթով առաջարկվում է հասկացությունների և սահմանումների ներդաշնակեցում իրականացնել, օրինակ, վերացվում է տարբերակումը ուսումնական հաստատությունների երկու տեսակների միջև, քոլեջների և ուսումնարանների, որոնք գործնականում որևէ խնդիր չեն լուծում, և մեկ տեսակ է թողնվում քոլեջ, որը կարող է իրականացնել արհեստագործական և միջին մասնագիտական ծրագրեր։ Ինչը շատ կարևոր է, ներդրվում է աշխատանքի վրա հիմնված ուսումնառությունը որպես կրթության կազմակերպման հիմնական եղանակ։ Այս պահին համակարգում միայն ուսանողական պրակտիկան է, որ աշխատանքի վրա հիմնված ուսուցման տեսակներից միայն մեկն է, և չենք կարող ասել, որ ամենաարդյունավետը։ Այնինչ օրենքով արդեն ինստիտուցիոնալ ներդրվում է աշխատանքի վրա հիմնված ուսումնառությունը, ինչպես օրինակ դուալ կրթությունը, որը արդեն փորձարկում ենք մեր երկրում ավելի քան 5 տարի, և այդ փորձարկումը ցույց է տալիս, որ սա շատ արդյունավետ ուղղություն է կրթության կազմակերպման ձևի համար։ Էապես բարելավում է սոցիալական գործընկերությունը, որտեղ հատկապես մկու ոլորտում շատ կարևոր է, թե գործատուների, թե ուրեմն արմիությունների ոլորտի ճյուղային միությունների մասնակցությունը, և սա կարևոր նախապայման է կրթության որակի և բովանդակության ապահովման համար։ Էապես փոխվում է կրթության ամբողջ բովանդակությունը, կրեդիտային համակարգին անցումը, որակավորումների ազգային և ոլորտային շրջանակների ներդնումը, ամբողջությամբ վերանայվում է նաև կառավարման համակարգը, ապահովելով առավել մեծ թափանցիկություն և հաշվետվողականություն։ Լիցենզավորման պայմաններն են փոխվում, առանձին լիցենզավորման գործընթաց է պլանավորվում գործունեություն իրականացնելու համար և այնուհետև արդեն առանձին կրթական ծրագրերի համար, ինչը կօգնի բարձրացնել նաև կրթական ծրագրերի որակը։ Ֆինանսավորման ամբողջ համակարգն է վերանայվում, 90-ական թվականներից ի վեր այստեղ ֆինանսավորման նորմատիվները չեն փոխվել, և կարծում ենք, որ որևէ կերպ չեն արտահայտում ուրեմն կրթության կազմակերպման իրական արժենքը, նպատակային ֆինանսավորման մեխանիզմներ են ներդրվում։ Ներդրվում է մանկարժական անձնակազմի խրախուսման, մասնագիտական
կրոնական զարգացման ամբողջությամբ նոր համակարգ կամավոր ատեստավորման տարակարգերի միջոցով, ինչպես որ դա իրականացվել է հանրակրթության դեպքում։ Կարգավորվում են ուսանողների իրավունքները, ուսանողական ինքնակառավարման մարմինների գոյությունն ու գործունեությունը, եւ ինչը շատ կարեւոր է, նաեւ ընդգծվում է ներառականության ապահովումը, որը պետք է ապահովի հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց մասնագիտական կրթություն ստանալու իրավունքը։ Փաթեթը շատ մեծ է, այն շատ մասնակցային քննարկվել է, մշակվել է ավելի քան 2 տարի միջազգային գործընկերների աջակցությամբ, եւ կարծում եմ դեռ ազգային ժողովում էլ քննարկումների լրացուցիչ փուլ կանցնենք, խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, սա մեր ռազմավարությունից բխող հերթական որոշումն է, եւ այս որոշման փոփոխությունների կոնտեքստը շատ կարևոր է արձանագրել։ Տեսեք, ըստ էության մեր երկրում կրթական համակարգը ձևավորվել է հետևյալ տրամաբանությամբ, որ մարդիկ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ հերթին մտածում են բարձրագույն կրթություն ստանալու մասին, ինչը նորմալ է, ոչ մի խնդիր այդտեղ չկա, բայց տեղի ունեցել ինչ, տեղի ունեցել հետևյալը, շատ պայմանական նորեն ասած, խնդրում եմ խիստ պայմանական ընկալ իմ ասածը, ենթադրենք կա նույնիսկ մեր չափանիշներով առաջին շերտի բարձրագույն կրթություն, շատ լավ, եթե կարող հասանելի է այդ կրթությունը օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, շատ լավ, նորմալ է, ստացեք այդ կրթությունը։ Կա երկրորդ շերտի բարձրագույն կրթություն, եթե առաջին շերտի բարձրագույն կրթությունը ինչ-որ պատճառով հասանելի չի, խնդիր չկա, կան այլ տեղեր, որտեղ դու կարող ես ստանալ երկրորդ շերտի բարձրագույն կրթություն, բայց կա նաև երրորդ շերտի բարձրագույն կրթություն, եւ ինչքան շերտերի մասին ասում եմ, այնքան որակի նվազում պետք է նաև հասկանանք, կա նաև երրորդ շերտի բարձրագույն կրթություն, եթե ներկուսը հասանելի չի որևէ ձևով, խնդիր չկա, կարելի է ստանալ նաև երրորդ շերտի, ու ես կռահում եմ եւ տեսնում եմ, որ Հայաստանում կա նույնիսկ 4-րդ շերտի, 5-րդ շերտի, նույնիսկ 6-րդ եւ 7-րդ շերտի բարձրագույն կրթություններ։ Հիմա եւ մենք ստանում ենք մի իրավիճակ, որ համատարած էլի պայմանական բարձրագույն կրթության դիպլոմներով մարդիկ, ովքեր չեն կարողանում գտնել աշխատանք։ Հիմա մենք այս խնդիրը ինչա պրոբլեմ է եւ անհատի համար, եւ հասարակության համար, եւ պետության համար։ Պետության համար, որտեւ դա տնտեսության զարգացման ամբողջ ներուժը պատշաճ կերպով չի հնարավոր չի լինում օգտագործել, մարդկանց համար, որտեւ իրենց օբյեկտիվ պոտենցիալը չեն կարողանում իրացնել, կառավարության համար, որ սոցիալական ծախսերի եւ ծախսերի եւ մեխանիզմների արդյունավետությունն է կասկածի տակ հայտնվում գերբեռնվածության պատճառով։ Հիմա մենք մի կողմից ինչ ենք անում, մենք մի կողմից խնդիր ենք դրել, որ պետք է Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն կրթության որակը էականորեն փոխվի, եւ մենք պետք է Հանրապետությունում ունենանք պետության կողմից ֆինանսավորող միջև 8 բուհ եւ նույնիսկ մասնավոր բուհերը, բոլոր բուհերը Հանրապետության պետք է տեղափոխվեն ակադեմիական քաղաք։ Սա առաջինը, ուզում եմ ընդգծել բոլոր բուհերը, այդ թվում միջազգային եւ այլն, եւ այսպես շառնակ, բայց իհարկե որոշակի գրաֆիկով, բայց մենք մյուս կողմից պետք է, որպեսզի այդ վակումը ավելի չմեծացնենք, մենք պետք է մասնագիտական արհեստագործական եւ մասնագիտական կրթության որակը բարձրացնենք, եւ ահա այս նախագիծը դրա համար է, ընդ որում որակ բարձրացնելով մենք նկատի ունենք սկզբունքորեն նույն շրջանակը, բովանդակային առումով, ֆիզիկական ենթակառուցվածքների առումով եւ աշխատաշուկայի հետ ուղիղ եւ օրգանական կապի առումով, եւ մենք մտածում ենք, որ ակադեմիական քաղաքի ծրագրին զուգահեռ հանրապետության մարզերում հատկապես պետք է էականորեն զարգացնենք քոլեջների ցանցը, որպեսզի կրթության հասանելիության առումով, մասնագիտական կրթության հասանելիության առումով պրոբլեմներ չունենանք։ Եվ մենք ունենք ըստ էության պետք է նաև այս առումով հաշվառենք ֆիզիկական ենթակառուցվածքները, մարզերում ինչ ունենք, տեղայնացնենք տեղի աշխատաշուկայի պահանջները, որովհետև մեր խնդիրն էլ է, չէ՞։ Տեսեք, մարզերի համաչափ զարգացում ասելով,
մենք պետք է նաև նկատի ունենանք, որ մարդիկ պետք է նաև մարզում աշխատանք գտնելու հնարավորություն ունենա, և մարզային, մարզերում գործող քոլեջները նաև մարզային շուկաների, աշխատանքի շուկայի պահանջները հաշվի առնելու հնարավորություն պետք է ունենա, և իհարկե եւս մի կոմպոնենտ, որի մասին ուզում եմ խոսել, շատ կարևոր է, որպեսզի մենք մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտում, այսինքն քոլեջների զարգացման ոլորտում լրջորեն ներգրավենք մասնավոր հատվածը իրական տնտեսությունից, եւ հնարավորություն տանք նաեւ, որպեսզի մասնավոր հատվածը, օրինակ կան գործարաններ, արտադրություններ, տարբեր ձեռնարկություններ, որոնք պետք է ասել նաև շատ դեպքերում մեր հարկային մարմինների հետ են խնդիր ունենում, օրինակ հարկային մարմինը արձանագրում է չգրանցված աշխատող ընկերությունում, շատ դեպքերում բացատրությունն այն է, մի մասում օբյեկտիվ, ոչ դեպքերում օբյեկտիվ, ոչ դեպքերում սուբյեկտիվ, որ իրանք սովորում են գործարանում կամ տվյալ աշխատատեղում սովորում են իրենց աշխատանքը, եւ հետեւաբար նրանք աշխատող չեն, եւ այն եւ այդպես շարունակ։ Հիմա մենք ասում ենք նրանք, ովքեր որ սովորում են, եկեք կառավարությունը եւ այդ հետաքրություն ունեցող ընկերությունները իրար հետ ներդրումներ անեն այդ քոլեջներում, ստեղծեն կրթարտադրական տարածքներ եւ այլն, եւ նաեւ համատեղ կառավարեն եւ ծրագրերը համատեղ մշակեն, համատեղ իհարկե կառավարության սահմանաչափանիշների շրջանակներում, եւ իրար հետ այդ քոլեջները մենք ի վերջո կառավարենք եւ իրար հետ ստանանք համատեղ արդյունք։ Եվ սա շատ կարեւոր է, եւ իմ կարծիքով առանց այսպիսի բարեփոխումների մենք մեր տնտեսական զարգացման դինամիկան չենք կարողանա պարզապես պահել։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք տնտեսական զարգացման դինամիկան կարողանանք պահել, որովհետև այսօր մենք խնդիր ունենք, որ շատ դեպքերում տնտեսվարողները իրենք ունեն որակյալ ամենատարբեր արհեստավորների խնդիր, որը այսօր ամենասուր կերպով դրված է Հայաստանի Հանրապետությունում, եւ մեր այն նախարարությունները, որ առնչվում են իրական տնտեսության հետ, գիտեն սրա մասին։ Նախ աշխատուժի ընդհանուր առմամբ խնդիր կա, բայց առավելապես որակյալ արհեստավորների խնդիրը մեծ է, բայց նաեւ եկեք այդ էլ արձանագրենք, մենք անընդհատ ասում ենք IT ոլորտում այսքան են ստանում, IT ոլորտում այսքան են ստանում, կներեք, մոտավորապես այդքան ստանում է նաև որակյալ արհեստավորը, այո, որակյալ արհեստավորներն էլ են այդքան ստանում, որովհետև այնքան մեծ պահանջարկ կա, որ գործատուները շատ դեպքերում խնդրում աղաչում են այդ մարդկանցից, որպեսզի իրենց ևս ժամանակ տրամադրեն։ Հետևաբար այս ոլորտում սա որևէ կերպ, ես կապ զուգահեռ տարա բարձրագույն կրթության հետ, այս ոլորտում մեր կողմից իրականացվելիս բարեփոխումները որևէ կերպ չի կարելի դրանց նշանակությունը թերագնահատել, այսինքն ինչպես նախնական նախակրթության ոլորտում, հանրակրթության ոլորտում, բարձրագույն կրթության ոլորտում այս մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտում մեր բարեփոխումները ունեն խաչմերուկային նշանակություն եւ էականորեն ազդելու են մեր տնտեսական պոտենցիալի իրացման եւ հետագա զարգացման գործին։ Ինչպես նախարարն նշեց, փաթեթը շատ մեծ է, իհարկե նաեւ պրակտիկայում շատ հարցերի հայտ կգան, որոնք մենք ընդհանրապես պետք է կարգավորենք, բայց հիմնական ուղերձը հետեւյալն է, որ մենք մեր գործողություններով ուզում ենք հասնել հետեւյալին. քոլեջում սովորելը դառնա ցանկալի և հեղինակավոր լինի, հեռանկարային, այո, նաև այն առումով, որ կրթական մեր մոտեցումն է նա, որ կրթական համակարգը մարդում պետք է օգնի, որպեսզի նա հետագայում իր աշխատանքով իր բարեկեցությունը և նաև երկրի բարեկեցությունը ապահովի, և հետևաբար սա
Աստեյության ամենամեծ կրթական եւ ամենակարևոր կրթական սեգմենտներից մեկն է, որը ցավոք սրտի միշտ չի, որ գտնվել է կառավարությունների ուշադրության կենտրոնում։ Հիմա մենք հայտարարում ենք, որ սա մեզ համար առաջնահերթ ուղություններից մեկն է, եւ մենք պետք է լրջագույն ռեսուրսներ կենտրոնացնենք այս ոլորտը զարգացնելու համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կուզեի ձեր նշածի համատեքստում երկու կարևոր ընդգծում անել, դուք խոսեցիք այն մասին, որ այս պահին փաստորեն իրավական կարգավիճակի խնդիր կա, երբ որ աշխատանքի վայրում սովորողը ըստ էության չի կարողանում ձևակերպել որպես այդպիսին, եւ դուալ կրթության ներդնումը հնարավորություն է տալու դա կարգավորել, եւ օրենսդրական փաթեթի կարգավորման ուղղություններից մեկ այն է, որ հենց կարգավորվում է կարգավիճակը, ուսանողի կարգավիճակը աշխատավայրում, եւ այո, սա բերելու է նաեւ հարակից իրավիճակներում, այդ թվում նաեւ վարչահարության մյուս ուղություններում շատ ավելի թափանցիկ ու հաշվետվողական իրավիճակի։ Եվ կուզեի ընդգծել, որ մենք այս տարի նաեւ ուրեմն սա տնտեսության ամենաարագ արձագանքող կրթական ոլորտն է, եւ կարող ենք տեսնել, որ ամեն տարի, օրինակ վերջին տարիներին ներդրված նոր մասնագիտությունները, դրանք հենց այն ուղություններն են, որոնք տնտեսության զարգացման ամենահեռանկարային ուղություններն են։ Օրինակ, այս ոլորտում ներդրված է էլեկտրոմոբիլների սպասարկման շահագործման մասնագիտությունը, ներդրված է կաթիլային ոռոգման, ջերմատնային տնտեսության կազմակերպման նոր մեթոդների, գյուղատնտեսական ընդհանրապես նոր տեխնոլոգիաները ենթադրող բոլոր այս ուղություններով, էներգետիկական նոր զարգացումներ, արևային ուրեմն կայանների մոնտաժման շահագործման մասնագիտություններ ունենք, ու շատ կարևորում եմ, որ այս օգոստոսին կառավարության որոշմամբ մենք նաև կրթաթոշակի մոտեցումը փոխեցինք, որտեղ այս ուղություններով նվազագույնը 50,000 դրամ ամսական կրթաթոշակ ենք սահմանել, եւ որը արդեն, ինչպես առաջին արդյունքները ցույց են տալիս, բերում է այս կարևոր ուղություններով ուսանողների թվի աճի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, այլ դիտարկումներ։ Այո, այդ թվարկումը կարելի է շահունակել, խոհարարներ, տուրիստական ոլորտի ամենատարբեր մասնագետներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ շատ կարևոր է, որ ճկուն այս համակարգը ճկուն լինի այնքանով, որ ի հայտ եկող նոր մասնագիտություններին եւ նոր մասնագետների պահանջարկին բավարարի, եւ ըստ էության այդ ճկունությունը, այդ հնարավորությունը կտա։ Համեցեք, պարոն Կիրոպ։ Հարգելի գործընկերներ, բավականա մի հատ փաստ նշել, որ Գերմանիայի պես արդյունաբերական երկրում աշխատողների 70%-ը ունեն հենց միջին մասնագիտական կրթություն, այսինքն ակնհայտ է, որ եթե մենք նաև մշակող արդյունաբերության եւ արդյունաբերության ոլորտը հայտարարելին գերակա ոլորտ, ապա սա պարտադիր արվելիք գործերից մեկն է, եւ իհարկե դուալ կրթությունը պետք է շատ օգնի, որպեսզի մենք միջին մասնագիտական կրթությունը իր հմտությունների ցանկով մոտեցնենք հենց այն պահանջներին, որը որ գործատունները ունեն։ Այսօր մենք շատ ենք կարևորում միջին մասնագիտական կրթության որակը, կարելի է համարել մեր տնտեսական զարգացման այդ bottleneck-ներից, այսինքն նեղ կետերից մեկը, որը այս ռեֆորմով պետք է օգնի, որ իսկապես տնտեսական զարգացման տեմպը չընկնի։ Շատ լավ, շնորհակալություն, այդ դիտարկումներ չկան, ստայդեմ հարցը դրում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։